սարգելի հեռուստատիտողներ, ATV 12 հեռուստային կերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է տաղավարում աշխատում է Սոնատոնականյանը։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Վրաստանյան կարևոր իրադարձությունները։ Վրաստանի պաշտպանության նախարարը հանդիպել է ՆԱՏՕ-ի ներկայացուցիչների հետ։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի պաշտպանության նախարարների նիստի շրջանակներում Վրաստանի պաշտպանության նախարար Ջոանշեր Բուրջուլաձեն հանդիպել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի և Դաշինքի ռազմական կոմիտեի նախագահ Ռոբ Բաուերի հետ։ Գլխավոր քարտուղարի հետ հանդիպմանը Ստոլտենբերգը վերահաստատել է իր աջակցությունը Վրաստանի անկախությանը, ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականության պահպանմանը։ Պաշտպանության նախարարը շնորհակալություն է հայտնել գլխավոր քարտուղարին աջակցության համար և ողջունել ՆԱՏՕ-ի հաստատակամ դիրքորոշումը Դաշինքի բաց դռների քաղաքականության վերաբերյալ։ Կողմերը քննարկել են անվտանգության ընդհանուր մարտահրավերները և Ռուսաստանի կողմից ապակաս պարտնալիքները։ Նախարարը խոսել է տարածաշրջանում աջող մարտահրավերների ֆոնին ՆԱՏՕ-ի ուժեղացված ներգրավվածության կարևորության մասին։ Պաշտպանության նախարարության տվյալներով Ջոանշեր Բուրջուլաձեն շնորհակալություն է հայտնել ՆԱՏՕ-ի ներկայացուցիչին Վրաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը և երկրի Դաշինքին անդամակցություն աջակցելու համար։ Նախարարը նշել է, որ տարածաշրջանում Ռուսաստանի կողմից աջող ռազմական ագրեսիայի լույսի ներքո ՆԱՏՕ-ի ամուր դիրքորոշումը և բաց դռների սկզբունքներ հավատարիմ մնալը մեծ նշանակություն ունի։ Հանդիպմանը քննարկվել են ՆԱՏՕ-ի Վրաստանի համագործակցության խորացման հեռանկարները և պաշտպանության նախարարության կողմից իրականացվող բարեփոխումները, որոնք միտված են ՆԱՏՕ-ի հետ համատեղելիության բարձրացմանը։ Ուշադրության կենտրոնում են եղել ՆԱՏՕ-ի Վրաստանի համատեղ միջազգային զորավարժությունները, որոնք արդեն երրորդ անգամ կանցկացվել են Վրաստանում այս տարվա կարնանը։ Հանդիպմանը դրական է գնահատել պաշտպանության ոլորտում Վրաստանի կողմից իրականացվող բարեփոխումները, պաշտպանական ուժերի համատեղելիության մակարդակը և վրացի զինվորականների պրոֆեսիոնալիզմը։ Վրաստանի դատախազությունը կեղծ փողեր տպելու և իրացնելու գործով ձերբակալել է երկու քաղաքացու մանրամասներին հաղորդում։ Դատախազության տվյալներով քաղաքացիները բնակարանում գտնվող հատուկ սարքավորման միջոցով սիստեմատիկ կերպով պատրաստել են 50 և 100 լարյանոց կեղծ թղթադրամներ, որոնք 2021 թվականի դեկտեմբերից մինչև 2022 թվականի փետրվարի 12-ը շրջանառվել են Թբիլիսիում և Ռուսթավիի 8 վայրերում։ Մեղադրյալների տնից արգրավվել են կեղծ թղթադրամներ պատրաստելու սարքավորումները և վաճարկի համար պատրաստված 34 հատ կեղծ 50 և 100 լարյանոց թղթադրամներ, հայտնում է դատախազությունը։ Երկու անձանց էլ մեղադրանքի առաջադրվել Վրաստանի քրեական օրենսգրքի 212-րդ հոդվածի 2-րդ մասի գեյ ենթակետով, որը նախատեսում է 7-ից 10 տարվա ազատազրկում։ Փոփոխություններ են տեղի ունեցել Վրաստանում դեղերի մասին օրենքում։ Վրաստանի կառավարության նախաձեռնությամբ փոփոխություններ են կատարվել դեղերի և դեղագործական գործունեության մասին օրենքում, օրինակիցը խորհրդանում քվեարկության է տրվել այսօր փետրվարի 17-ին։ Նշվում է, որ փոփոխություններ են կողմ է քվեարկել 78 պատգամավոր դեմ 2 պատգամավոր։ Փոփոխությունների համաձայն պետական գրանցման համար դեղագործական արտադրանքի հետ պետք է ներկայացնել պատշաճ դեղարտադրության ստանդարտների GMP սերտիֆիկատը։ Վրաստանի առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյանի խոսքով փոփոխությունները չեն վերաբերում այն երկրների արտադրողներին, որոնց հետ արգա է դեղերի փոխադարձ ճանաչում, քանի որ դրանց մեծ մասն արդեն ունեն GMP սերտիֆիկատ։ Այս երկրներից ներգրվում է 4000 անուն տեղամիջոց։ Մեջբերում ենք վերջին փոփոխություններից, բացի թուրքական ճանաչման ռեժիմից, մեզ համար կարևոր է իմանալ, թե նույնիսկ ինչ ստանդարտներով է տեղը ներգրվում Թուրքիայից և այն պետք է փաստաթղթավորել արգաձևաչափով, ասել են փոխնախարար Գաբունյան։ Նշենք, որ օրենքի փոփոխություններն ուժի մեջ կմտնեն հրապարակման պահից, ընդգծենք, որ տեղական արտադրանքի դեպքում GMP ստանդարտներին աջակցելու պարտավորությունը պետք է ուժի մեջ մտնի հունիսից։ Շարունակենք թողարկումը, այժմ ներկայացնենք համավարակային իրավիճակը նախորդին։ Վրաստանում բացահայտվել է 15000-ից ավելի նոր կորոնավիրուսով վարակման դեպքեր։ Վերջին մեկ օրում երկրում ապակինվել է 24110 մարդ մահացել, 46 քաղաքացի համավարակի տարածումից առ այսօր Վրաստանում ընդհանուր առմամբ գրանցված է նոր կորոնավիրուսով վարակման 1511800 դեպք, այստեղից ապակինվել է 1324171 մարդ, մահացածների ընդհանուր թիվը կազմում է 15729։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կատարվել է 52912 փորձարկում, այդ թվում 32295-ը հակամարմինների արագ տեստով, իսկ 20617-ը PCR տեստով։ Դրականության օրական ցուցանիշը 29.57%, վերջին 14 օրվա ցուցանիշը 32.1%, վերջին 7 օրվա ցուցանիշը 30.99%։ Երկրում կորոնավիրուսի դեմ պատվաստվել է 2.787.627 մարդ, վերջին 1 օրում պատվաստվել է 3.257 քաղաքացի։ Վրաստանում կարանտինի ռեժիմում է գտնվում 16 մարդ, հիվանդանոցներում վերահսկողության տակ է 5.876 քաղաքացի, կլինիկական հյուրանոցներում է գտնվում 1.126 անձ։ Ախալքալակում վաղը տեղումների հավանականությունը 25% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 2 աստիճան ջերմության, երեկոյան 11 աստիճան ցուրտ է սպասվում։ Օբյեկտիվ իրադարձության համար այսօր այսքանն ենք նախատեսել, մնացեք բարյավ, կհանդիպենք։